տարբեր լրատվականներում աշխատելուց հետո երկրաշարժի տարին արդեն Արմենպրեսում էի աշխատում, բոլորս էլ համարախմբագրությունում էինք, որ երկրաշարժն եղավ ու ամբողջ շենքը դղրդաց, մի ժամ, երկու ժամվա ընթացքում արդեն լուրը տարածվեց, մեքենան խմբագրության վերցրեցինք ու ասեց սպիտակով Լեննական մտնենք. Առաջի երևի 4 ժամ ընդհանրապես չեմ կարողացել նկարել. Հասկանում եք, արտասվում է հիմա, որ հիշում եմ, շատ ցավալի է, արդյունք է գալիս, ոչ ֆոկուս եմ կարում բռնել, ոչ ապարատ. Հետո որ ապարատը դնում էր աչքիդ, ու ճղայնանում էին, ասում են, ինչ ես եկել, քո տեղը մի հատ կռան կար, ավելի լավ չէր, քան թե դու ես եկել. Հասկանում էի ես իրանց. Լեննականց տեղից մեկն ասեց, մարդին ենթակ մի կտոր հասկեր ես, առոտվանից դուս ես եկել Երևանից, բան չես եկել, արդեն երեկոյան 5-ն էր. Սա ողի լծրեց, որ խմել, ասի չեմ խմում. Ասեց, ամարդ, խմի, որ մի քիչ բան լնես. Ասի դու հասկանում ես, ես որ խոսում եմ արդեն Երևանի բարբարով, ու բերանից օղու հոտ կար, Լեննականցի ինձ կսպանեն ստեղ էլի, տեղուց են չեն կարողանում ընդունեն, որ նկարում ենք. Ամբողջ օրը նկարեցի մյուս օրը բան, եկա խմբագրություն, տենամ նկարած մեծացրածա, ուզում եղել Լեննական, թե ես մարդում վերջակա, որտեղ են տեսել էլի, որտեղ չէին պատկերացնում, որ ես ուշանայի էլ, ես պիտի շուտ մացերալնան էի հետ գայի, որ հաղորդեինք Մոսկվա, ինձ հետ արդեն պայմանավորեցինք վերտալյոտով թռանք, վերտալյոտով երեկոյան հետ էին գալիս. Սարսափելի էր, ջնջվի կուզեմ, բայց չես կարողանում ջնջես, ամեն անգամ հիշելուց ես շատ վատ եմ զգում ու այդ տեսարանները գալիս են։ Հետո հաշտվեցին, սկսեցի նկարել ու տենց արտասվելով նկարում էի, նկարում էի ու սենց մարդկային զանավեսկա էր կախված գործարանների մոտ, ման միտեղ տեսնեմ մեշոկներում մարդիկ, ու մարաձորություն միջառած բոլոր երկրներում ալում զարգացած է եւ բան դեպքերի ընթացքում միշտ մարաձորություն ուտում, մեշոկներով ռեստորանից կանյակ են տանում, չեմ հասկանում, չէ ել վախում, ասում են, տղեկ, չեք ո՞ւմ, ինչու՞ ես ինչ եք անում, ասեց, հոպա ջան, երկիրը քանդրվել ա, այդ խաբար չկա, ասում էր, էս տանենք, դառներս մոռանանք, ու շատ զարմանալ, մենակ խմիչք էին տանում, համ Երևանում ենք, համ Կամենդանսկի ժամեր, պետք է անցաթուղթ ուներ, գալիս էին, գիշերով շատ հաճախ խմբագրությունում էին քնում, որտեղ որ տուն գնանք նորից հետ գանք, այդ 4 ժամը արդեն անմիտ էր, առավոտ պիտի գնանք օդանավակայան, որ թռիչք առնենք, շատ էինք լսել Մայս Թերեզային, բայց անձամբ տեսած երևի շատ քչերը կնեն, բացի նկարից, վեհապարի մոտ էր եկել ու այնքան զարմանալի էր, որ դե խոսացին միասին անգլերեն, ման այդ ժամանակ չեմ էլ հասկանում տեքստը ինչ էր, վերջումին հասկացա, որ Մայս Թերեզան խնդրում էր վեհապարին, որ իրան օշնի, ես համ շշկրվա մի մոմենտ ու խորնակ նկարեմ, հետո եմ գլխին, որ պիտի նկարեմ ախրես կտորը, հապարը ձեր կդրես գլխին, օշնեց, մենք դուրս չեկանք երկրաշարժից, մինչև վերակառուցումը։